Իրանն ավելի է կոշտացնում դիրքորոշումը։ Թուրքական պետության ղեկավարը Հայաստան-Ադրբեջան հարցի կարգավորումը խաղաղության գործընթացի վերջնակետը հենց Զանգեզուրի միջանցք կոչվածն է համարում։ Բաքուն ասում է, հայ-թուրքական հարաբերությունների հանգրվան չի լինի առանց Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորման։ Եվ ահա Բաքու-Անկարա տանդեմի ստեղծած այս քաոտիկ շարժման մեջ Մոսկվան հայտարարեց, թե Ռուսաստանը ձգտում է տարածաշրջանում շուտափույթ խաղաղության, բայց Երևանը ըստ արտգործնախարար Լավրովի սաբոտաժ է անում։ Мы за скорейшее заключение мирного договора. Մենք կողմ ենք խաղաղության պայմանագրի շուտափույթ կնքմանը եւ կապի ապաշրջափակմանը։ Ցավոք սրտի Հայաստանի ղեկավարությունն է, որ սաբոտաժ է անում ստորագրված համաձայնագիրը։ Դժվար է հասկանալ, թե որն է նման դիրքորոշման իմաստը։ Саботирует, и очень трудно понять, в чём заключается смысл такой позиции. Ահա այս հայտարարությունից հետո է, որ Իրանը դարձյալ կարմիր գծեր է հիշեցնում ավելի թունդ ռետորաբանությամբ։ Թեհրանը Մոսկվային եւ Բաքվին հորդորում է հարգել Իրանի պետական սահմանները։ Իշխանամետ Թեհրան Թայմսը գրեց, զարմացավ, ինչպես է Մոսկվան այս հարցում անտեսել Թեհրանի դիրքորոշումը։ Հիշեցրեցել, սա առաջին դեպքն է, երբ Մոսկվան հստակ դիրքորոշում է հայտնում Զանգեզուրի միջանցքի հարցով։ Իրանի խորհրդանի փոխոսնակն է հարցին խառնվում։ Ալինիկ Զադը պնդում է, սահմանների վերաբերյալ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմավարական քաղաքականությունը հաստատված եւ հիմնված է ազգային շահերի վրա։ Թեհրանի աղբյուրները տեղեկացնում են, որ Նիկզադը օրերս նաեւ Բաքվում գործընկերների հետ հանդիպման են գցել սահմանների անխախտության անհրաժեշտությունը։ Մենք դեմ ենք սահմանների փոփոխությանը, Ռուսաստանին եւ Ադրբեջանին իմ խորհուրդն է՝ հարգել սահմանները։ Ձանես միշտ կարմիր գիծը հայտարարել սահմանների, որոնց փոփոխություն Իրանի համար անընդունելի է, երբ որ Ռուսաստանը բարձրաձայն նման Իրանել ավելի դժվարում է ընդունում եւ պատասխան բոլոր կողմերին է զգուշացնում, որ սա Իրանի համար անընդունելի է, դա Իրանի համար կարմիր գիծ է եւ ոչ մի դեպքում Իրանը ցույց չի տալիս Զանգեզուրի միջանցքը կայանանա, որովհետեւ դա ուղի խարդացում է Իրանի անվտանգությունը։ Թեհրան Թայմսը ակնարկում է, որ Իրանի իշխանությունները պատրաստ են ընդդիմանալու սահմանները փոխելու փորձերին ընդհոփ ռազմական միջամտությամբ։ Դուք հավանական համարում եք, երբ որ Իրանը ասում է իմ համար կարմիր գիծ է եւ իմ ուղի անվտանգությունի հարց է, իհարկե բոլոր սրահները Իրանի սեղանում են եւ բոլոր տարբերակները կարող են լինեն, հավանություն է կարող է լինի, այո։ Լավրովի դիտարկումները Իրանի էսթաբլիշմենտի դժգոհությունն ու քննադատությունն է առաջ բերել։ Թեհրան Թայմսը մեջբերում է հեղափոխության պահապանների կորպուսի նախկին ղեկավար, այժմ նպատակահարմարության խորհրդի քարտուղար Մոհզեն Ռեզայեի հայտարարությունը, որը ցցում դժգոհություն է Մոսկվայից։ Ռուսաստանի պետական գործչի պահվածքն անընդունելի է եւ ակնհայտորեն հակասում է Իրանի հետ բարեկամության մասին իր հայտարարությանը։ Այս երկիմաստությունը պետք է վերջ տրվի։ Իշխանամետ Պարբերականը վերստին է հիշեցնում, իրանցիները կդիմադրեն Զանգեզուրի միջանցքին, նույնիսկ եթե ռազմական միջամտության կարիք լինի։ Մեջբերում է Հայաստանում Իրանի դեսպանի նկարագրությունը։ Ոմանց երազանքներն այդ մասին երբեք իրականություն չեն դառնա։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։